Բլուրի, Ծովածին, 40 թվի պատերազմին ինչ օրեր են պահել, խոդով, խուրաշով, բա իհարկե, պատմել էր էլի տանջանք։ Շուտ ամուսնացրեցին քեզ։ 46 թվին, 15 տարեկան հասակում ես ամուսնացել եմ, որովհետև վաղ թե փոքր էին ամուսնանում։ Ինձ ամուսինս աքսորված էր, որովհետև ախպերը Պարսկաստան էր, դրամ հարել, ամուսինս աքսորում էին։ Ես ինձ պահել է իմ կիսուրս, Խանանդա կիսուր, Թանգարբեկ կիսուր։ Շնորհակալություն, շնորհակալություն, իմ սիրելիներս, իմ պահպաններս, այ իմ զորավորներս, շատ ու շատ շնորհակալ եմ, որ դուք եկել եք ինձ Նկարելու։ Մի բան կարտասանես, Խաչանուշ տատ լսենք։ Իմ հարգանքովս, իմ պատվովս, իմ սիրելիներովս, հա։ Դե Մարոն արտասանի լսենք։ Հարգելիներս, իմ վախտեկը դպրոց չկար։ Թող դասարան էր, երեխեքն տաքենեմին։ Անեմին կերեմին գալիսին։ Հա։ Ջիջեր Մարոն իրական, նոր էր 9 տարեկան։ Նշանեցին Մարոյին, տվին Չոբան Կարոյին։ Ես չեմ ուզում տիկին լինել, ես ուզում եմ օրիորդ լինել։ Ամուսինս որպես ախպեր է, փախստական, ամուսինս թողում չին, կերամը մնա, աքսորում ին, իմ սիրելիներս, իմ քաղցուներս, ես պահել ա իմ կիսուրս, խանանդա կնինք, ոսկոնման կնինք, հա, ինձ պահել ա իմ կիսուրս, շատ ու շատ շնորհակալություն։ Խաչանուշ տատ, երջանիկ կյանք եք ունեցել ձեր ամուսնու հետ։ Ես ընկել եմ 7 տարվա սիրահարի արանք։ Իմ ամուսինս 7 տարի սիրահարված արել, բայց նրան թառան, ասին, նա դաշնակ ա։ Էս կոմսոմոլ ա, կոմսոմոլին առնենք, որ մեզ պահի։ Եկան ինձ առան բերին, բայց լավ չի պահել, 7 տարվա սիրահարը թողա ինձ կպահի։ Կեսօրս խանադա չուներ, կիսուրս պահեց։ Ասեց, խելոք հաստա, ես տանպատ չեմ թողալ, ես կպահեմ։ Կիսուրս պահեց ու սիրում, սիրում, հարգանքով, շատ երջանիկ ջան չեմ արել, երեխաներիս հետ, ամուսինիս հետ, դե ամուսինս որ 7 տարվա սիրած էր, էլ դարձյալ երեխաները որ ունեցավ, արդեն նա պրամետ իմ բանը։ Ասում էր, այ կնիկ, այ անկրակ ես կնիկ, ես նստի կարդամ, ու էլ սովորի, ու էլ լսի, ասում եմ, հող օրի դլի, բա ես երեխոնցս մանձեր մունդուր թողամ կամ նստեմ ճիշտ կարդամ, երեխեքս փոքր են, երեխոնց եմ պահում։ Լսում ես։ Հա, հա, ասա, լսում ենք։ Գնացել ենք քաղաքը։ Դե, որ դե դուք կկորեմ, չէ՞։ Ամուսինս ասեց, էս մետրոյից է դուրս չի գաս, որ դուս գաք կորիմ ձեզ։ Դե ուրեմ դուս գալու։ Էդ շոֆերը ինձ տանում ա, բերում ա, տանում ա դե, բերում ա դե։ Ասեմ, ասի, էս չես կնի գնովա, բայց որ դուս գամ կկորեմ, չէ, Ղարիբ օղլու շաղը։ Դուս չգամ, տարապել ես, տարապել ես, հունան եկավ։ Հատուկ էր արե, տարել էր կորցներ, Խաչանուշ տատ։ Ամբողջ օրը տարել, բերել, տարել, բերել, ինչ-որ ամուսինս եկել ա, որ վերակարել տարել ա։ Բա վաղտը դուս եմ կորիմ դիմե։ Դե նա չես կորե, եկել ես, հասել ես տուն։ Խաչանուշ տատիկ, Դավիթի հարսանիքը հիշում եք, սեղանի գլխին դուք էիք նստել։ Հարսանիքին տարան սեղանի բարձր տեղը մը նստացրին։ Թասը տվին տերես ու մաղթեցին, ասեցին, հարգելի երեխեքս, բարձր և բարձր, սիրուն և սիրուն, քաղցրահատիկներ լինի ձեր հարսանիքը, պայծառ լինի ձեր հարսանիքը, ու սիրուն, քաղցրահատիկ լինի ձեր հարսանիքը։ Հա, բա, ոնց չեմ հիշում։ Խաչանուշ տատիկ, բոլորի անունները հիշում ես, ամենաշատը ո՞ր թոռին ու ծոռին ես սիրում։ Լիլիթն ա, Արամն ա, Մեսրոպն ա, և Կեսին մոռացար, Խաչանուշ տատի։ Թորանը թորը, ասեմ, Մարինե, աղջիկա, թորը, Մարինե, Արամ, Հաբո։ Մոնթե, տատիկի համար կարտասանես, արի։ Նստի, դե արտասանի։ Թերացել է իմ տատին, մեզքը թեքվել է այնքան, ես ասում եմ, տատի ջան, մի մտածի, ստով կմեծանամ ես, ուր որտով Կգնաս։ Կգնաս, ինքնաթիռով կտանեմ։ Ապրի Մոնթեն, բրավո, ապրես։ Պուպուշս, ապրես, շատ ապրես։ Նժդեհը։ Անի մինչա։ Մոնթեն ա, Մոնթեն։ Ականջի մեջ ասա, Մոնթեն եմ։ Բարձր ասա, որ լսի, դե չի լսի։ Մոնթեն է։ Հա։ Ջանա, ե։ Եկտադի բարե, ե։ Հանգիստ, գեղեցիկ, կարմիր, սիրուն հադիկներով ապրեն։ Շատ ու շատ շնորհակալություն ձեր վերաբերմունքիցը, խորին և խորին շնորհակալ եմ։ Ապրեք, կանանչեք։ Ապրես, տատ, հերոսաբար, հերոսաբար դիմացար։